Տիկին Հովսեփյան, եվրոպական քաղաքական մշակույթում գերիշխող գաղափարը ժողովրդավարության գաղափարն է։ Եւ դրա էական հիմքերից մեկը ժողովրդի կողմից իր իշխանության իրականացումն է իր ազատ կամարտահայտման միջոցով։ Հիմա հետընտրական շրջանում, երբ որ մենք պատրաստվում ենք տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններին, ձեր ուժը առավել շատ քվեներ ստացած համայնքներում խոստացել է իրականացնել բարեգործություններ, խոստում է տվել։ Հիմա այս համատեքստում ինչ եք կարծում, նման գործելաոճը կարող է ազդել ընտրողների ազատ կամքի ձևավորման վրա, ինչքանով է համահունչ ժողովրդավարության սկզբունքներին եւ այս պարագայում արդյոք դուք մնացած ուժերի հետ ընտրությունների գնում եք հավասար ելակետից, թե ոչ։ Շնորհակալություն հարցի համար։ Իրոք ժողովրդավարական ինստիտուտներ ունենալը Հայաստանում գերկարևոր խնդիր է, եւ այսօր մենք լրջագույն խնդիրների ենք բախվում նաեւ դրանք չունենալով։ Խոսելով հետընտրական գործընթացների մասին եւ այն բարեգործության մասին, որոնք որ պարոն Անդրանիկ Գևորգյան, ողջույններս, խոսելով բարեգործության մասին, որը որ մենք իրականացնում ենք առաջնային հերթին այն շրջաններում, որտեղ որ մենք տարածաշրջաններում հաջողություններ ենք գրանցել, Տաշիր բարեգործականը ունի բարեգործության տասնամյակների պատմություն, տասնամյակների։ Այնքան բան է արվել, ես չէի ուզենա դրա մասին խոսել, իսկապես ներողություն եմ խնդրում պարոն Կարապետյան, որ դրա մասին խոսում եմ, բայց իսկապես այնքան չի խոսվել, որ երբեմն հարց է առաջանում, ինչ է արել պարոն Սամվել Կարապետյանը, այն դեպքում, երբ ինքը համարվում է վերջին տասնամյակների ամենամեծ բարերարը։ Ես ներողություն եմ խնդրում, որ ստիպված եմ դա բարձրաձայնել։ Իսկ այն հարցին, որ այդ շրջաններում է խտրական վերաբերմունքի մասին է խոսքը, այդ բարեգործություններից օգտվում են նաև այդ տարածաշրջաններում այն մարդիկ, ովքեր որ նաև մեզ չեն քվեարկել։ Այսինքն դա տարբերակում չկա։ Ավելին ասեմ, այդ բարեգործական շղթան շարունակական է լինելու։ Շարունակական է լինելու այնքան, ինչքան որ մենք կարողանանք դա հասցնել եւ մեր գործունեության հետ համատեղել։ Այնպես որ իսկ կարող է ազդել ընտրողի կամքի վրա, թե ոչ, օրենքի սահմաններում ինչ որ թույլատրելի է, մենք մեր գործունեության սահմաններում անելու ենք։ Այն ինչ որ օրենքով թույլատրելի չէ, չենք անելու։ Հետևաբար թողնում է մեր քաղաքացիների կամքին, նրանց ազատ ընտրությանը։ Արձագանք։ Տիկին Հովսեփյան, եթե օրինակ բիզնեսը իր սոցիալական պատասխանատվության համատեքստում բարեգործական ծրագիր իրականացնում է, դա ընկալելի է, բայց այ երբ որ քաղաքական ուժն է իրականացնում նմանատիպ ծրագիր, այնքան էլ ընկալելի չէ, որովհետև ենթադրվում է կամ կարող ենք կասկածել, որ դրա փոխարեն ակնկալում է քվե։ Հիմա խնդրում եմ պատասխանեք նաև մյուս հարցերին։ Արդյոք սա ժողովրդավարության սկզբունքներին համահունչ է, թե ոչ, եւ դուք մասնակցելու եք ընտրություններին, եթե թիմերում մասնակցեք, նաև այլ քաղաքական ուժերի հետ։ Հիմա դուք նույն հավասար ելակետից եք մասնակցելու այս պարագայում, թե ոչ։ Եթե մենք դիտարկում ենք բարեգործությունը տարբեր մեր տարածաշրջաններում որպես քվե կորզելու մեթոդ, ինչ է, եթե ոչ քվե կորզելու մեթոդ, ընտրություններից ընդամենը մի քանի շաբաթ առաջ թոշակների բարձրացումը։ Ինչ է, իսկ հաշվի առնելով, որ դրանից առաջ եղել է նման առաջարկ, իսկ դուք դա չեք արել, չեք իրականացրել։ Ինչ է դա, եթե ոչ քվեներ կորզելու մեթոդաբանություն։ Այնպես որ, ինչպես նշեցի, օրենքով սահմանված բոլոր գործիքակազմերը մենք կիրառելու ենք մեր քաղաքացիների կյանքը բարեկեցիկ դարձնելու համար, ընտրություններին այո մասնակցելու ենք, դրան պատասխանները կտրվեն, ինձ թվում է, մեր այլ թիմակիցների կողմից։